թեզ կարոտել սովորեցի հենց քո կողքին, շուրթս ժպիտ տվեցել ու ափիտ կամքին, աչքերս փակ սովորեցի չվախենալ, վարկյանի մեջ առանց վախի առաջ գնալ, աչքերս փակ սովորեցի տեսնել լույսը, վարկյանի մեջ հավերժ ապրեց սրտիս լույսը, ու գրողը տանի հենց քեզ անուրախ կյանք, ես պահի մեջ տապալել եմ ամեն կապանք, սովորել եմ մի պահի մեջ հավերժանալ, կյանքն էլ պահ է աշխարի մեջ դա հասկանալ, ում բջրի վարկյաններ է, որ պիտ խմես, ուրախ պահն էլ միակ ընթարդ, որ վայել ես, ով կարող է իմ երազը այս սիրության ձեռքով մորթի, ով տեսել է մորթված երազ, նա չի մորթի, ու հոգ տանել սովորեցի անքեզ քեզ հետ, կյանք ու երազ հենց մի տեղ է, երբ խենթ ես խենթ։